İdep վերջին արձագանքը հենց վերջին հաղորդումը ներկայացված է, լավ կլինի դուք էլ միանաք եւ այս բոլոր փաստերը, որ նաեւ այս ամբիոնցին ճում են, շատ արդյունավետ ձևով իրական քրեական գործի նյութերի նախապատրաստման ընթացքում բազմակողմանի ուսումնասիրվի եւ քրեական գործ հարուցվի։ Իսկապես չափազանց կարեւոր է ոչ թե մանիպուլյացիվ կեղծ ու հայտարարություններ, այդ բոլոր այդ հայտարարությունները դառնան իսկապես քրեական գործ հարուցելու առիթ եւ հիմք։ Բավական է անդադ օգտագործում ես ամբիոնը չարաշահելով հնարավորությունները, բայց հարց վերաբերում է գերեվարված անձանց։ Տեսեք, ծնողները իսկապես պահանջները առաջադրում ենք, մենք փորձեցինք նախաձեռնել, Նիկոլ Փաշինյանը այս ամբիոնից ասում էր, որ ինձ հրավիրեք ազգային ժողով, ես կգամ կներկայացնեմ, ինձ չեք հրավիրել։ Այս վերջին քննարկման ժամանակ պաշտոնապես հրավիրել էինք, բայց նորից չեկաք։ Ավելին, մեծամասնությունը որոշել էր, որ փակ պետք է անցկացնի քննարկումները։ Ասացինք, լավ է, դեպքում գերեվարված, պատանդարված, անհետ կորած ծնողներից 15 հոգի հրավիրենք եւ թեկուզ նույնիսկ փակ ռեժիմով, բայց քննարկենք ինչ է արվում։ Ի վերջո բոլորս ուզում ենք, որպեսզի նպաստենք օր առաջ հայրենիք վերադառնան մեր հայրենակիցները, բայց նորից անտարբերություն։ Այսօր առավոտ էլ այդ նույն առաջարկը հնչեց։ Հիմա ես ուզում եմ վկայակոչեմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ներքին ծառայության կանոնագիր օրենքի 20-րդ հոդվացի վերջին պարբերությունը։ Զինվորական հրամանատարությունը եւ նման լիազորություններ ունեցող պետական մարմինները պարտավոր են միջազգային իրավունքի նորմերին համապատասխան միջոցներ ձեռնարկել նշված զինծառայողներին, նկատի ունի գերեվարված իրավունքների պաշտպանության եւ հայրենիք վերադարձնելու համար։ Օգտվելով առիթից դիմում եմ հիմա ձեզ։ Այս ամբիոնից հրապարակեք, ինչ քայլեր եք անում, ինչ քայլեր եք արել եւ ինչ եք ակնկալում մեզ բոլորից, մեզանից բոլորից։ Խնդրեմ, պարոն վարչապետ, համեցեք։ Շնորհակալ եմ պարոն Մինասյան հարցի համար։ Նախ ասեմ, որ ամենաթարմ օրինակը, երբ որ մենք մեր կառավարությունը հարցը բարձրացրել է միջազգային դատարանում եւ կարծում եմ, որ դատարանը շատ կարեւոր արձանագրում է արել։ Իհարկե զուտ ռազմագերիներին, պատանդներին այլ պահվող անձանց անմիջապես ազատ արձակելու պահանջով հանդես չի եկել, միայն մի պատճառով, որովհետեւ այդտեղ ռասայական զուտ խտրականության արտահայտություն չի տեսել, բայց մյուս կողմից արձանագրել է, որ մարտական գործողությունների ընթացքում գերեվարված անձինք պետք է միջազգային կանոնների համաձայն հայրենադարձվեն։ Ինչ վերաբերվում է մնացած մասով, մենք ամենօրյա աշխատանք ենք անում մեր բոլոր դիվանագիտական ճանապարհով, բոլոր բանակցություններում այդ հարցը քննարկվում է եւ միջոցներ ձեռնարկվում են։ Ինչ վերաբերվում է հրավերին, դուք երբ որ հրավեր եղավ, ես ասացի, որ ես ընդունում եմ հրավերը, բայց մյուս կողմից էլ կներեք հիմա կոնկրետ օրժամ նշանակել, երբ որ օրժամ նշանակելու պահին ես տեղյակ չեմ, բայց կարող է այդ օրը նախապես այլ միջոցառումը նշանակված, ես ձեզ կարող եմ այլ բան առաջարկել, առաջիկայում գիտեք, որոշակի իրադարձություններ են նախատեսվում, բանակցություններ են նախատեսվում եւ ես կարող եմ ձեզ առաջարկել, որ այդ բանակցություններից հետո, օրինակ դեկտեմբերի 15-ից հետո հանդիպենք, իհարկե դրմփակ ռեժիմում եւ դրմփակ ռեժիմում բոլոր հարցերը պարզաբանենք։ Նախորդ անգամ ես այդ առաջարկը այս ամբիոնից արեցի, կարծես թե այդ առաջարկը հետաքրքրություն առաջացրեց ձեր շրջանում, հետո պարզվեց, որ այդքան էլ հետաքրքրված չեք դրանով, իմ առաջարկը շարունակում է մնալ ուժի մեջ։ Նկատի ունեմ, ես երբեք չեմ խուսափել եւ չեմ խուսափում որևէ քննարկումից, դրմբաց թե դրմփակ, դա էլ ասեմ, բայց ուղղակի դրմփակությունը ենթադրում է, որ ավելի ազատ կլինենք ձևակերպումներից, ձևակերպումների մասով։ Ինչ վերաբերվում է մնացած հարցերին, մնացած հարցերին էլ մենք
պատասխանել ենք։ Չգիտեմ, այդ ինչ քրեական գործի մասին եք խոսում։ Այո, քրեական գործեր թողարուցվեն, քննվեն եւ այլն։ Բայց որևէ հարուցված քրեական գործ իմ ասածը չի կարող փոխել, որովհետեւ այն ինչ որ ես ասում եմ, համոզված եմ ասածից մեջ, այդքանը։ Արձագանք։ Այսինքն ես սկզբունքորեն առաջարկ ընդունել եմ, ուղղակի այդտեղ կներեք զուտ ներողություն եմ խնդրում, պետքա դժվարա նախապես աշխատանքային կարգով քննարկենք, որովհետև կարող է այսօրը ձեզ հարմարա, մյուս օրը հարմար չի ձեզ, հաջորդ օրը ինձ հարմար չի։ Ես կոնկրետ առաջարկում եմ, քանի որ առաջկան Բրյուսելում հանդիպում է նախատեսված, այդ հանդիպումից հետո եկեք պայմանավորվենք փոխադարձաբար հարմար օր, ֆորմատը, չգիտեմ, ես կարող եմ հանդիպել, հանդիպման ֆորմատով անենք, կարող եմ ձեզ հրավիրել, խմբակցությանը կարող եք դուք ինձ հրավիրել, հանդիպենք, խոսանք, բոլոր հարցերը քննարկենք։ Արձագանք։ Ես դեմ չեմ։ Հրատապ թեմայով քննարկումը ներկայացնում է կանոնակարգ օրենքի համաձայն մեկ շաբաթ առաջ, եւ մենք պահելով կանոնակարգ օրենքի դրույթները, հրատապ թեմայով քննարկման առաջարկը արել ենք նույնիսկ ավելի, քան նույնիսկ 7 օր առաջն է, եւ ազգային ժողովի ղեկավարությունը տեղեկացրեց, որ ծանոթացել է, եւ մենք տեսանք արդյունքը։ Քրեական գործը նույն բառապաշարով, պարոն Փաշինյան, ձեր գործընկերները այս ամբիոնից նույն բառապաշարով արտահայտվել են մեր հասցեին, եւ դրա վերաբերյալ հաղորդում է ներկայացված դատախազություն։ Հիմա ես առաջարկում եմ, որպեսզի դուք էլ միջնորդություն ներկայացնեք, ներգրավեք այս հաղորդման շրջանակներում, նյութեր նախապատրաստվեն, իսկապես ի վերջո բացահայտվի, ովքեր են այդ գործակալները, գործակալական ցանցը, եթե դա իսկապես այդպիսի բան կա, պետք է դատապարտվեն բոլորը։ Հակառակ դեպքում ստացվում է տպավորությունը, որ կամ վիրավորանք եք ուզում հասցնեք դա օգտագործելով, կամ սուտ մատնություն է, ուրիշ տարբերակ չկա։ Իդեպ արձանագրեմ, որ չափազանց կարևոր է, որ նույն գերիների թեմայով, երբ որ մենք խոսում ենք, եւ հաճախ եք վկայակոչում քրեական գործերը, որը գործող օրենսդրության շրջանակներում իհարկե հետ վերադարձից հետո ընթացող գործընթացներ են, բայց շատ կարևոր է նաեւ, որ նաեւ պատերազմի պատասխանատվության, անփութության դրսևորմամբ գերի հանձնելու միջավայր ստեղծելը, այս ամենն էլ պետք է ի վերջո պատասխանատվության տեսակետից ընկալելի, քննարկելի եւ լիարժեք բացատրելի լինի։ Հակառակ դեպքում ստացվում է ուղղակի մենք ասում ենք մի լեզվով, դուք պատասխանում եք այլ լեզվով, բայց գերիների հարազատները, անհետ կորածների հարազատները մնում են այդպես էլ անպատասխան։ Այսօր էլ էինք առաջարկել 6:30-ից հետո նախատեսել էին, քանի որ դուք էստեղ եք, կառավարության պատասխանատուներն էստեղ էին, հրավիրեինք քննարկում նաև գերիների մասնակցությամբ, բայց ինչպես տեսնում ենք, նորից ձայնը մնաց սուտ։ Պարոն Մինասյան, ձեր ասացների մի քանի դրվագները, մասնավորապես գերեվարման համար պայմաններ ստեղծել եւ այլն եւ այլն, այնպիսի բաներ եք ասում, որ չեմ կարող չհամաձայնվել, եւ որևէ մեկը չի կարող չհամաձայնվել, դրա հետ վեճ, բանավեճ չկա։ Ինչ վերաբերում է, ես հիմա գիտեմ, որ նաև առաջկայում, երբ որ ամեն անգամ նախորդ հանդիպման բաներն էլ ասելով, նախորդ հանդիպման արձագանքներին էլ հետևելով, առաջկայում նախատեսվում է հանդիպում։ Գիտեմ, որ այդ հանդիպումից հետո էլի գնալու են, վայ, ինչ եղավ, ինչ չեղավ, ես հիմա ձեզ առաջարկում եմ, ասեք կոնտակտային անձով, ես ինքս կնախաձեռնեմ, ում հետ կապվենք, կազմակերպեմ, ես ինքս կնախաձեռնեմ։ Ազգային ժողովը եք ուզում, ազգային ժողովը անենք, ոչ մի խնդիր, ասում եմ օրը, ժամը պայմանավորվենք, որպեսզի հարմար լինի, բանից դեկտեմբերի 15-ից հետո, ասենք դեկտեմբերի, չգիտեմ, 20-ին օրինակ, եկեք անենք այդ քննարկումը եւ անենք, պարոն Սիմոնյան, ես… Մենք մշտապես պատրաստական ենք եղել։ Շատ լավ, իսկ մնացած մասերով ես ձեզ ասեմ, որ պետքա ուշադիր լինել, կներեք, ես հիմա կոնկրետ բանի ռեակցիա եմ տալիս, բայց կներեք, ես չեմ հասկանում, թե ինչա ձեր խմբակցության ղեկավարը ինձ հետ խոսում ադրբեջանական բառապաշարով, ինձ զանգեզուրի միջանցք, ինչ եք բանանում, ծիրաժավորում, այդ
Դա հիմա այսօր մեծ բանկ մեծ շուկով կնշեն, որ կասեն Հայաստանի խորհրդանի պատգամավորն էլ ասում է Զանգեզուրի միջանցքը։ Եվ դրանով արդեն ծառայում ենք այդ օրակարգին։ Լավ, ասողնա ծառայում այդ օրակարգին։ Հա, չէ, չէ։ Ասցի խմբակցության ղեկավար, ներողություն եմ խնդրում։ Չէ, հարց տվողի մասին էլ խոսքը, ներողություն եմ խնդրում։ Հարց տվողի մասին բարձ հարց եմ տալիս։ Ինչ է կետ բառապաշարը վերցնում եւ ծիրաժավորում։ Եվ էլի նրբություններ կա դրամփակ ռեժիմում, եթե համաձայնեք, ես այդ ամեն ինչի մասին ձեզ ուղիղ կասեմ։ Եվ ես ձեզ ուզում եմ այսպիսի մի բան ասել։ Շատ դեպքերում ես օրինակ դեպք ա եղել, երբ որ հիմա երևի ճիշտ էլ չի ասելը, բայց լավ, հետո կասեմ։